2025 թվականի հունիսի 26-ին Փան Արմենիան հեռուստաալիքով կը հեռարձակուի «Ծով աչքերի պատճառով» հայկական սերիալի 185-րդ սերիան, եւ այդ ամսաթիվն արդեն հուզմունք է առաջացնում երկրպագուների շրջանում։ Սիրո այս պատմությունը, որը հյուսված է ընտանեկան գաղտնիքներից եւ դրամաներից, շարունակում է գերել հանդիսատեսին, եւ նոր սերիան խոստանում է չհիասթափեցնել։ Անսպասելի շրջադարձերով լի սյուժեն կրկին մեզ կտեղափոխի գրքերի աշխարհ, որտեղ հերոսների ճակատագրերը խճճվում են, իսկ յուրաքանչյուր սերիան բացահայտում է նրանց բնավորության նոր երանգներ։ Սերիալն արժանի է գովասանքի, հաշվի առնելով, թե որքան հմտորան է այն հավասարակշռում մելոդրամայի եւ խոր մարդկային հույզերի միջեւ։ 185-րդ սերիայում, դատելով անոնսներից, մեզ սպասվում է գլխավոր հերոսների շուրջ ծավալվող ինտրիգի շարունակություն, որոնց որոշումները ստիպում են անհանգստանալ եւ համակրել։ Ալբերտ Սաֆարյանն ու Արման Ղազարյանը, ինչպես միշտ, բարձր մակարդակի վրա են, իրենց կերպարների բարդ զգացմունքները փոխանցելով զարմանալի անկեղծությամբ։ Ընտանեկան գաղտնիքները բացահայտող տեսարանները նկարահանված են այնպես, որ անհնար է կտրվել էկրանից։ Ռեժիսորները հմտորեն խաղում են հույզերի վրա, իսկ օպերատորի աշխատանքը ընդգծում է հայկական գույնի գեղեցկությունը։ Առանձնապես արժե նշել, թե ինչպես է սերիալը փոխանցում մշակութային համատեքստը։ Յուրաքանչյուր սերիան ոչ միայն դրամա է, այլև ընկղմում հայկական մշակույթի, նրա ավանդույթների և արժեքների մեջ։ Երաժշտական ձևավորումն ու բնապատկերները ստեղծում են մթնոլորտ, որը պատմությունն էլ ավելի գրավիչ է դարձնում։ 185-րդ սերիան ամենայն հավանականությամբ կշարունակի այդ ավանդույթը, խոստանալով հանդիսատեսին ոչ միայն հուզական ցնցում, այլև տեսողական հաճույք։ Եթե դեռ չեք միացել երկրպագուների բանակին, հիմա ճիշտ ժամանակն է։ Այս սերիալն արժե ձեր ուշադրությանը։